Շնորհակալություն հարգարժան նախագահող, ի տարբերություն շատ զայրացած իմ գործընկերներ, ես խոսելու եմ հանգիստ, փորձեմ խոսել բարի։ Այո, այս խորհրդարանը քաղաքական բովանդակություն չունի, չունի բացարձակ, ունի 0 քաղաքական բովանդակություն, եւ որևէ մեկը հակառակում ինձ չի կարող համոզել, եւ դա իմ անձնական կարծիքն է, եւ որևէ մեկը իրավունք չունի բռնանալ իմ կարծիքի վրա։ Ամբողջ օրը միանշանակ համաձայն եմ Տիկին Կոնստանյան, ես ներերություն եմ խնդրում Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներից, ովքեր ակնկալում էին, որ խորհրդարանը այսօր, վաղը կամ երեք պիտի զբաղվեր այն խնդիրներով, որոնց համար դուք մեզ լիազորել եք, տվել եք մանդատ լինել խորհրդարանում։ Նենգա փոխվեց դիսկուրսի բովանդակությունը, մեր գործընկերները իրենք ինքնահրկիզվեցին, իրենց համար ստեղծեցին մի քաղաքական օրակարգ, կեղծ օրակարգ, օրակարգը հասցվեց այս բարձր ամբիոնից, այո, ոչ աշխարհագրական դիրք ով բարձր ամբիոնից, բայց երկրի թիմ 1 ամբիոնում օրակարգը հարցվեց ընդհուպ քաղաքակրթությունների, հա, բախման բանավեճի, եւ մենք հանրությանը ինչ ենք այսօր, ինչ է նայում այսօր հանրությունը, նայում ենք Արարատում, Արմավիրում փակել են ճանապարհները, այո, ֆերմերները ունեն օրակարգային խնդիր, եւ մարդիկ ակնկալում էին, որ խորհրդարանը պիտի քննարկի իրենց խնդիրը, մանկատների խնդիրը, բազմաթիվ օրակարգային խնդիրներ ունենք, եւ հանրությանը մենք մատուցում ենք ինչ որ մի հատ ոդելին, ինչ-որ մի հատ կեղծ քաղաքակրթական, ինչ-որ մի հատ բանավեճ, և փորձ է արվում ստեղծել մի դիսկ, խեղաթուրել դիսկուրսը, ես նստած մտածում եմ, ասում եմ, լավ, ամեն հաջորդ ելույթից հետո ինչքան կարող է խեղաթուրվել դիսկուրսը, և ինչ կեղծ արգումենտներ կամ ինչ կեղծ փաստարկներ էլ կարող են հնչել այս ամբիոնից։ Գիտեք, ես այսօր որոշել էի խոսել հանրության մեջ կուտակված բացական էներգիայի մասին, բայց այն, ինչ կատարվում է այս խորհրդարանում, ինձ այլևս մոռացնել տվեց այն հանրային լրջագույն, ինձ համար ազգային անվտանգության խնդիրը, որ այսօր կա այդ հանրահանրության մեջ գեներացված ապելության, այդ նեգատիվի, ինչը ուղղակիորեն կործանարարը, եւ նրա դրա մեղավորը նաեւ մենք ենք, որտեւ եթե շարքային հերուստադիտողը, Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացին տեսնելու է այս անվորակ, այս անմակարդակ շրիշակից ներքև բանավեճերը, տեսնելու է, թե ինչպես են, հա, փորձարում խեղաթուրել դիսկուրսը եւ ստեղծել մի օրակարգ, որը իրականում գոյություն չունի, ինչ պիտի դրանից քաղի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, պիտի քաղի այն, որ ինքն էլ պիտի իր անունով կամ fake անունով սոցիալական ցանցերում սկսի հայերեն, չի կարելի, կան գարեք, սա ճանապարհ չէ, մի փոփ որոշեք դեպ Տիկին Դավոյան, Գայիկ Ծառուկյանի փոխարեն, թե այս կամ այն հարցին ինչպես պիտի պատասխանի Գայիկ Ծառուկյանը։ Խոսում եք քաղաքակիրթ լեքսիկոնից եւ այս ամբիոնից ասում եք կատոկեցինք ընդդիմությանը, մեր կատոկի տակ ընկան, եթե սա, հա, ձեր քաղաքական բառապաշարն է, եթե սա ձեր քաղաքական բնամթերքն է, շնորհավորում եմ, այդ բնամթերքին լիարժեք դուք տիրապետում եք։ Մի բան էլ ասեմ, իդեպ ինչ որ մեկին ապելու, ինչ որ մի երևույթ ապելու համար նույնքան կենսական էներգիա է ծախսվում, ասեմ ձեզ, սա գիտականորեն ապացուցված է, ինչքան սիրելու համար, մտածեք այդ մասին։